որ ասում էր, թե կլանային ինչ-որ համակարգեր կան, որոնք օգտվում են այս առիթից, դուք ինչ տեղեկություն ունեք, արդյոք այս ակցիան իրականում ինքնաբուխ են, թե այնուամենայնիվ այդ կլանները ինչ-որ չափով շարունակվում են։ Անձամբ ես Երևանից եմ, ծնտով Գյումրեցի, բացարձակ չեմ պատկանում որևէ կլանին, որևէ մեկն է չի կարա ինձ ուղղորդի, ես ուղղակի ուզում եմ արտարություն հաստատվի երկրում, դրա համար եկեք կանգնել եմ, երրորդ մասի բնակիչ եմ, բացարձակապես կլանների հետ կապ չունեմ։ Ինչպես եք վերաբերվում վարչապետի պաշտոնակատարյային հայտարարությանը, որ ասել է դիազորություններ չունեն փողոցներ փակելու։ Վարչապետը մեր առաջնորդն է, մենք ընդունել ենք ու ընդունում ենք իր առաջնորդ, կանգնացենք եղը և կանգնացենք իր կողքին, ուղղակի այս հարցը մենք տեսնում ենք այլ կերպ, այլ լուծում, դրա համար մենք մեր տեսակետներով կանգնացենք աշտարադատության կողքին, որպեսզի մինչև վերջ դատապարտվի Մանվել Գրիգորյանը։ Ուրեմն կլանային համակարգի հետ կապված ոչ մի կլանային համակարգ, ասենք մենք չենք ուղղորդում, ես սովորական քաղաքացի եմ, ոնց որ մեր ազատ եղբայրը նշեց, մենք զուտ արդարության համար, այսինքն չմտածեն որոշ մարդիկ, որ ասենք իրենք ուժեղ հեղափոխականներ են, մենք էլ ասենք ինչ-որ Նիկոլ Փաշինյանին դեմ ենք, ես անձամբ մասնակցել եմ ու մասնակցում եմ արդարության համար առաջինը, որ ասենք վաղվա մեր խոապական հանցագործը թող հանցագործ մնա ու նստի, որ պատիժը կրի, ոչ թե ասենք դատարանները լոմբարդի նման բաց թողելով թազա միջոց չլինի, պետք է լինի արդարություն, եթե արդարություն չելավ, ես համարում եմ այդ երկիրը կործանված, կարամ վեշերս ավքեմ գնամ։ Մենք սովորական քաղաքացիներ ենք, մենք ոչ մենք մեզի չի ուղղորդում, ամեն մեկս մեր կարծիքներով, ամեն մեկս մեր գիտակցությունով եկել ենք պահի լրջությունը, որ դատավորը չագուճը հանելուց մտածի, որ ասենք ում դեմ անում, կամ ասենք այդ դատը, որ անում է ինքը գիտակցում այդ ծանրությունը, այսօր Մանվելի նմանը պետք ոչ թե դատվեր, այլ գնդակահարային, այդպես նման մարդիկ, այսօր ես այս ժողովուրդը ուզում եմ, որ հետագա չկրկնվի, որովհետև որ դատարանները ով ինչ ուզենա անի, արդեն կբերի ու լուրջ բախումների, կեթան կկործանվենք, դրա համար մեր արդարությունը պետք վերականգնվի ու մնա, իսկ ինչը մնում է, որ ասենք նախկինում քիչ էին հելնում, եթե դες մարդիկ կան, թող կան մի տարի առաջ, ես հետ էթամ, թող մի տարի առաջ ինքը հետ էթա, մենք ամեն մեկը քելական լիքաններ, ուրեն Սուրի Խաչատրյաններ, Սաշիկներ, ասենք Բուլկի, եսիմ Բանջարեղեն, եսիմ Արմեն Մարմեններ, լիքը մարդիկ կան, իրանք իմանան, որ այս ժողովուրդը այցիա գալու իրան, եթե ոչ մեկ չխառնվավ, ժողովուրդը խառնվելու են նման մարդկանց հետևից ընկնելու են, թող ամեն մեկը իմանա, որ այդ դատավորները պետք իրանք դատվեն, եթե ես էլ վատ բան կանեմ, ես 30 տարի ապրում եմ, կյանքում վատ առաջ չեմ արել, ինձի ոչ մի բան չեն կարանա, որտեվ ես այդ վատ արարքով որ անեի, հիմի նստած կլինի, բայց ցաղս գիտակցում եմ, վատ բան է սարը, պետք է դա նստես, ինձնից սկսած այն ամենավերջը վերևի Պաշտոնյան, թող իրանք չմտածեն, որ ասենք պլստալու են այս ժողովուրդը, եթե արդարություն չվերականգնվի, ասենք Մանվելը ինչ-որ արդարացվեց, ես իմ ինչ, այս ալիքը ավելի է ուժեղանալու, հեղափոխություն արել ենք, ավելի ուժեղ հեղափոխություն կանենք, չմտածեմ, որ ասենք ինչ ուզենան են, մենք էլ գլուխներս դնելու ենք բարձին, ասենք սաղ նույն են, այդ ռեժիմը, այդ հասկացությունը չի լինելու, կամ ասենք հելնելու ենք այդան, մենք եթե մեր երկրի մար չպարգարեն, ոչ մեկ չի պայքարելու, աստված չանի, կռվելավ ես եմ գնալու, իմ նման լիքը լավ մարդիկ են այդալու կռվեն, մենք ենք մեր երկրի տերը, մենք էլ պահանջում ենք արդարություն, մեզի թե կողից ինչ կարծիքներ կարտահայտեն, թո իրանց կարծիքը պահեն իրան։ Վերաբերում եք կլաններին, ինձ թվում է այսօր Հայաստանում Մանավանդ վարչապետի տարած պայքարից հետո կլանների դեմ, ինձ թվում է ոստիկանությունը պետք է այդ հարցին պատասխան տա, որովհետև մենք եսիմով չենք, որ մենք ասենք ստեղ կա կլան, ստեղ չկա կլան, մենք չենք որոշող այդ կլանները կա։ Եթե պարոն վարչապետը ինչ-որ ստույգ տեղեկություններ ունի, որ այդպիսի բան կա, ես խնդրում եմ օր առաջ, րոպե առաջ այդ ամեն ինչի դեմը առնեն, որովհետև մենք այստեղ այտենց պատկերացում չունենք, որտեվ շատ մարդիկ են լինում, իսկ եթե որևիցը մեկը ունի պատկերացում այդ հարցի շուրջ, իմ մոտ այդ հարցը ձևավորվել է վարչապետի ասացից հետո, ես չէի ուզում
լուրջ վերաբերվեի դրան, բայց եթե այտենց լուրջ բանա, ես արդեն անհանգստանում եմ, որով եթե լուրջա, իսկ թվում է պատկան մարմինները ոստիկանապետը հատուկ պետք է զբաղվի այս հարցով ու պատասխանը ոչ թե ես տամ վարչապետին, այլ նոր Հայաստանի ոստիկանապետը։ Երբեք ուղղորդված չենք էլ, մենք արել ենք, մենք դեմ ենք էլ նախկին իշխանությանը պայքարել ենք, չենք նստետունը Վասկաթորի վրից գրել Սերժ Սարգսյան հեռացիր։ Ես ինքս իմ մասին եմ ասեմ, ես միշտ է բողոքել եմ ցանկացած անարդարության դեմ, այդքան բան։ Մամվել Գրիգորյանը ազատ արձակվի, կրկին այսինքն ազատության մեջ մնա ու չկալանավորվի, փողոցային պայքարը կրկին։ Անհնար է, որ անհնար է փողոց փակելը, բայց մեր պայքարը շարունակելու ենք, հաջորդ դատին կգանք, ուրիշ տեղ կանենք, բայց մենք 100% համոզվեցինք, որ մեր վարչապետին դեմ է, մեր կառավարության դեմ է փողոց փակելը, ես ինքս դիտակցել եմ, որ դեմ է։ Ուղղակի մարդիկ են այտենց ուզեցել, միացել եմ իրանց հետ, գոնե երկու ժամ փագենք, այտենց էինք մտածեմ, որ մարդիկ հանգստանան, բացենք։ Մենք դիտակցելով մարդիկ ճանապարհ փագել են կառավարության դեմ, մարդիկ ուզեցել են այտենց, բայց մենք չենք կարեցել համոզենք մարդկանց ասել, որ չէ, դա ճիշտ չի։ Դրա համար եկեք ճիշտը խոսան։ Նայեմ ես, այսօր շատ քիչ են, չէ՞, բայց ես այն մարդիկ են, ովքեր դեմ են էլ ճանապարհ փագել, ովստե եղելա, ես այտենց եմ, իմ կարծիքն եմ ասեմ, ուզեցել է ճանապարհ փագել, ճանապարհ փագելու համար է մեր այդ եղել, ես այտենց եմ մտածում։ Կան մարդիկ, որ գիտեմ զբաղված են, գործեր ունեն, չեն եկել, դա գիտեմ, մնացած են այն, ով որ այսօր մեծամասնությունը չկա, իրանք հելնում էին, որ ճանապարհ փագեն, մեկ էլ մեր վարչապետի ասածը կարող է սխալ ընդունել, որ ոչ մի բան մի արեք, մեր վարչապետը ասում է, դե դուք արեք ձեր ակցիաները ոչ այդ հա միջոցով։ Ջիվան, նաև եթե կարելի է ձեզ այդ հարցը տամ ցուցարարների չատերին, այդ հարցը հղեցի, մասնավորապես խոսքս վերաբերվում է նրան վարչապետի այն հայտարարությանը, թե որոշ կլանային ուժեր օգտվում են առիթից, ցուցարարներին ուղղորդում են, դուք կլանային ինչ-որ միջամտություն ստացել եք։ Մեզ չեն ուղղորդում, նորից եմ փոխանցում մեր շատ սիրելի վարչապետին, մենք ժողովուրդ ենք, մեր ազատ հանրահավաքի իրավունքից ենք օգտվում, ինչպես Նիկոլ Փաշինյանը ասեց, որ մենք ունենք դրա իրավունքը, մենք իհարկե կօգտվենք մեր սահմանադրական իրավունքից։ Նիկոլ Փաշինյանին հայտնում ենք շնորհակալություն, որ անդրադարձավ այս դեպքերին, քանի որ ժողովրդին դա միանշանակ պետք էր, որպեսզի այսօր հստակ հասկանային, որ վարչապետը իրենց կողքին է, ճանապարհ այլևս չի փակվի, քանի որ մեր կարծունքը ստացանք, կլանային ձեռագիր չի կարող լինել այստեղ, որովհետև ինչ եղել է ժողովրդի որոշմամբ, եւ մենք փորձել ենք ամեն կերպ որթենք այնպես, որպեսզի կլանները ոչ մի շահույթ չկարողանան ունենալ, քանի որ մենք ինքներս էլ կլանների դեմ պայքարում ենք ու պայքարը էլ ենք, իսկ եթե ինչ որ մեկը մտածում է ինչ որ կլան կարող է քաղաքական կամ ինչ որ դիվիդենդ ստանալ, մենք դա չենք թողնի, եւ առաջինը մենք կկանխենք, ինչպես կանխել ենք։ Մեզ պետք չէ, որ մեզ շնորհակալություն հայտնեն այն բանի համար, որ մենք մեր ազգին ծառայում ենք, մենք չենք անելու դրանք, որ ինչ որ մեկը մեզ շնորհակալություն հայտնի, մենք գիտենք թե ինչի համար ենք պայքարում, մեր պայքարն է մեր հայրենիքը։ Շնորհակալություն, ճիշտ է։